Ուժը մեր միակ ազդեցությունը, կարողությունը մեր խոսքի մեջ է։ Մենք խոսքով ենք կարողանում ասել այն խնդիրների մասին, ինչը որ կուտակված է, եւ այդպես հաստորեն թույլ չտվեցին, արարողակարգի պատճառաբանությամբ թույլ չտվեցին, ամենայն դեպս մենք ավելի բարձր էստեղից կխոսենք, որպեսզի այն շենքում նստած մարդիկ, ովքեր որ արարողակարգային ձեռքսեղմումների մեջ են եւ ժպիտների մեջ են, դիվանագիտական կեղծիքի շղարշով են փորձում ծածկել ճշմարտությունը ամբողջ աշխարհից մենք ավելի բարձր կխոսենք։ Ձեր կարծիքով չգիտի ինչ է կատարվում Հայաստանում արդարադատության ոլորտում։ Մենք հիմա առաջարկում եմ, մենք հիմա սկսենք խոսել եւ այդ բոլոր հարցերին անդրադառնանք ընթացքում, որ բաներ կլինի կասենք։ Մի րոպե կարելի է, Մենուա ջան, մի րոպե։ Հարգելի քաղաքացիներ, շատ կարևոր է հասկանալ, մենք այսօր ինչ երկրում ենք գտնվում։ Մենք գտնվում ենք մի երկրում, որտեղ սահմանադրական կարգ այլևս գոյություն չունի, որտեղ չկան սահմանադրական ազատություններ։ Ունեցվածքի սեփականության իրավունք գոյություն չունի, գործող վարչապետը ասում է բոլորին սնանկացնելու եմ։ Հայաստանում չկա խոսքի ազատություն արդեն, մարդկանց դատարաններով զրկում են խոսելու իրավունքից, դատարանների միջոցով։ Հայաստանում չկա խղճի ազատություն, որովհետև գործող վարչապետը որոշում է ով պետք է լինի կաթողիկոս, ով չպետք է լինի կաթողիկոս։ Հայաստանում չկա անմեղության կանխավարկածը եւ գործող վարչապետը հրահանգներ է տալու ում բռնել, ում չբռնել, ում ասֆալտին պարկացնել, ով է պետական դավաճան եւ իրավապահ համակարգը դա կատարում է։ Այս ամենը մենք կարանք շատ երկար թվարկել, բայց մենք պետք է հասկանանք Հայաստանում այլևս սահմանադրություն չի գործում եւ մեր հիմնական խնդիրը սահմանադրական իրավունքների վերականգնելն է։ Սա է համար 1 քաղաքական խնդիրը եւ Հայաստանի քաղաքացիները պետք է հասկանան, որ մենք անօրինական երկրում ենք գտնվում։ Մենք ապրում ենք մի երկրում, որտեղ արդեն բռնապետություն է եւ այդ բռնապետությունը ունի արտաքին հովանավորներ։ Հովանավորներից մեկը այսօր Երևանում է Von der Leyen ազգանունով մի կին, որը այս ամբողջ անօրինականությունները ներկայացնում է որպես դեմոկրատիայի պահպանություն։ Մենք անազատ երկրում ենք գտնվում, մենք ապրում ենք բռնատիրական երկրում եւ այսօրվա քաղաքական միակ օրակարգը սահմանադրությունը վերականգնելն է։ Քաղաքական պայքարը պետք է գնա սահմանադրական երկիր նորից դառնալը։ Ձեր ակցիան ինչպես եք պատրաստվում շարունակել, որովհետև այստեղ ստեղ վերետավորների պարտ են, իրենք շարել չեն թողնում առաջ գնալ դեպի Ղարաբաղ։ Սև վերատավորների դեմ մենք բնականաբար ոչինչ չենք կարող անել։ Մենք միայն կարող ենք դիմել մեր հասարակությանը, բացատրել թե ինչ երկրում ենք մենք գտնվում եւ ինչ քաղաքական օրակարգ է մեր առաջ։ Քաղաքացիները պետք է դա հասկանան եւ նաեւ իրենք չպետք է խափնվեն դեմոկրատիա կոչվածին, որովհետեւ այն դեմոկրատիան, որը մեզ առաջարկվում է, դա դեմոկրատիայի ավարտն է եւ իրեն դեմոկրատական կոչվող Եվրոպական միությունը այսօր ոչնչացնում է դեմոկրատիայի վերջին նմուշները Հայաստանում աշխարհաքաղաքական նպատակներից ելնելով։ Մենք չպետք է խափնվենք այդ ամենին, մենք պետք է հասկանանք, որ մեր խնդիրները մենք ենք լուծելու։ Որևէ բողոք, որևէ մեկին մեզ չի օգնի, իսկ այսօրվա ակցիայի նպատակը այն էր բացել դեմոկրատիայի անունից հանդես եկող այդ մարդկանց իրական դիմակները։ Սա էր մեր բարձրախոսով խոսել, սկսենք խոսել բարձրախոսով։ Պարոն Դանելյան, պարոն Արեն Սկսենք բարձրախոսով խոսել, Մանուկ ջան։ Հայերենով տեքստ ունենք այսօր Եվրոպական հանձնաժողովի նախագահի։